Մհեր, ինչպես են դառնում բարմեն մարդիկ եւ սա արդյոք ձեր երազանքների մասնագիտությունն էր եւ փոքրուց գիտեիք, որ այս ճանապարհով եք գնում, թե կյանքը հետագայում այդպես դասավորվեց։ Չէ, իրականում սա երազանք չէր, պահի բերումով ստացվեց։ 2004 թվականին Երևան հյուրանոցում սկսեցի աշխատել որպես պորտե, հա, այսինքն օգնում էինք հյուրերին։ Հետո ոնց որ տեղ բացվեց բարմենի, տենց փորձեցի, ընկերներս էին, օգնեցին ու ոնց որ ստացվեց, իմ բախտը բերեց, որ լավ թիմի հետ աշխատեցի, իտալացի մենեջերների հետ, հա, ոնց որ բազան ճիշտ դրվեց ու այդպես շարունակվեց, սիրահարվեցի այս մասնագիտությանը։ Ինչ ասել է բազան ճիշտ դրվեց։ Այսինքն, երբ որ դու սկսում ես ճիշտ տեղից, այսինքն երբ որ այդ դասական հիմունքները, հա, մասնագիտական, ոչ միայն բարմենության, այլ հյուրընկալության ոլորտին վերաբերվող, երբ որ սկսում ես ճիշտ, ձևավորվում է ճիշտ քո մոտ այդ կարծրատիպերը, հա, այդ աշխատանքի վերաբերմունքը, լրջությունը ձևավորվում է ավելի ճիշտ։ Իսկ եթե սկսում ես այնպիսի թիմում ու այնպիսի մթնոլորտում, որտեղ այդ մասնագիտությանը լուրջ չեն վերաբերվում, բնականաբար դու էլ ձևավորվում ես այդպիսի մասնագետ։